առաջ է։ Ուղարկում գնդակը Ալեքսանդր Կարապետյանի ուղությամբ Նոայի ավակ։ Նարսինգ փոխանցում Տուգանայի նրա պարակ, Նոան խլում է գնդակը դաշտի կենտրոնում, MC-ս Ալեքսանդր Կարապետյանին է հասնում գնդակը, արված եւ ուղիղ է Գրիգորի Մաթեոսյանը ուժեղ փոխանցում է կատարում, ցախ շատ լավ փոխանցում է։ Եվ վտանգավոր է գոլ Ալեքսանդր Կարապետյանը, հանդիպման 10-րդ րոպեին բացում է հաշիվը։ Շատ հետաքրքիր գրոհ զարգացրեց Նոան, ամեն ինչ սկսեց դարպասապահ Գրիգորի Մաթեոսյանը, հիանալի փոխանցում կատարեց Եզար, այնտեղից էլ գնդակն ուղարկեց Նոայի եզրային Ալեքսանդր Կարապետյանին, եւ նման իրավիճակներում մեր հավաքականի ռմբարկում զգում է իրեն ինչպես ձուկը ջրում։ Իսկ ով կատարեց գոլային փոխանցումը? Պավել Կիրիենկոն։ Հա, այսպիսի իրավիճակներում Ալեքսանդր Կարապետյանի հետ պայքարելը շատ բարդ է պաշտպանների համար, եւ տեսեք, պաշտպանն էլ չեր ասրել փակել իր դիրքը Սերգեյ Վակուլենկոն, մի քանի քայլ հետ էր Ալեքսանդր Կարապետյանից, ժամանակ ուներ, այս հակագրող անվանել չէր կարելի, նո ան շատ հագիստ խլեց գնդակը, եթե հիշում եք, հիմա իրացված է Տուգանայինը, եւս մեկ հրաշալի արված է կատարում Ալեքսանդր Կարապետյանը։ Բաղարկում են Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները անկյունայինը, Ավանեսյանը չի հասնի այս Նարսինգ, լավ փոխանցում ստացավ թիկունքից, Օտուբանջո, հարվածել է պետք, հարվածում է Օտուբանջո եւ հաշիվը հավասար է։ Բորիսները կորցրեցին յուրերը, շատ լավ էր մտածել Մայլսոն Լիման, բայց գնդակը Գուֆրան Ալեմաոին միացրեց գրոհին, Մայլսոն, Օտուբանջո կրնկով Ալեմաոին գտավ, արված մոտակա անկյուն, անհաջող կորցեց։ Նստում են Օտուբանջոյի ոտքին, հիմա անցավ փոխանցումը Օտուբանջոյի, Նարսինգ բարձրից, եւս մեկ հարվա Ենկո, անորակ փոխանցում կատարեց, բայց Ալեքսանդր Կարապետյանը եկավ օգնությամբ, Կարապետյան արված թույլեր, Յասի Գոմեշը ձախ եզրում է, Գոմեշ փոխանցում կհետևի, ցածրից հետևում փոխանցումը եւ 2-1, Ռայմոն Ջյասին է դառնում գոլի հեղինակ, ու կրկին գրոհը զարգացավ ձախ եզրով, ու կրկին բաց թողեցին այդ կարևոր փոխանցումը Տուգանայի հրապարակի կենտրոն, Արարատ Արմենիայի պաշտպանները կարող էր եւ Ալեքսանդր Կարապետյանը արվածել, բայց հրաշալի կողնորոշվեց ավակը Նոայի, զիջեց գնդակը, Ջասին ինքը քարշ տվեց գնդակը մինչեւ Տուգանայի հրապարակի մատույցներ, հետո եզր ուղարկեց, ստացավ Գոմեշից փոխանցումն ու կնքեց Վալերիո Վիմերկատի պաշտպանած դարպաս, եւ նորից Սերգեյ Վակուլենկո, տեսեք այս գոլի կրկնապատկերը, ինչպես է այստեղ գործում Ռայմոն Ջյասի, անցել էր արդեն մեկ պահելը, այդ մասին ես խոսի ֆուտբոլիստերի հետ, Բենի Քովարիսյան բարձրից փոխանցում, Մայլսոն բարձրից առաջ, Պասապա համար 77 գրոհ է ձեռնարկում Արամակոփյանի թիմը, Գունկոյի թիմը բարձրից փոխանցում Տուգանայի նրա պարակ, Անգուլո արվածեց, Պիկով Արտյոմ Ավանեսյանը նույնպես փոխարինվեց, Արարատ Արմենիան եւ 11 մետրանոց է նշանակում Արտեմ Գասպարյանը, կտեսնենք նորից դրվագը, կազմերն էի հիշեցնում, եւ փոխանցում Մայլսոն Լիմային եւ Ջեֆերսոնը, Փորցը Լիմայի, հարված եւ գոլ, 2-2, Ազիջում պայքարը ընթանում Տուգանային հրապարակում, Օտուբանջո հարված, շատ գեղեցիկ հարվել գոլի հեղինակ, 3-2, 59-րդ րոպե, Արարատ Արմենիան առաջին անգամ այս խաղում առաջ է անցնում հաշվի մեջ, այսպես ինչպիսի հատված անցկացրեց Օտուբանջոն Արարատ Արմենիան, մրցակցի կիսադաշտում եւ Օտուբանջոն հետ շատ լավ հնարավորություն է գտնելու Նարսինգին, այդպես էլ արեց Օտուբանջո, դե
Հանգավոր է Մայլսոն, կրկին տուգանայ նրա պարակում է Մայլսոնը, Վելիմիր, կասնի գնդակին Վելիմիրը, տուգանայ նրա պարակում է 88 համարը, Նոայի Արարատ արված, ճշգրիտ փոխանցումը չստացվեց, Արարատ Արմենիայի պատասխանը, լավ իրավիճակում է հայտնվել իմա, Հովանիսյան ցածրից արվածեց Բենիկ Հովանիսյանը, Չանելու Արարատ Արմենիան, Սանոգո արված չեղավ, այս արված է և գոլ, Վասի, Ալվին, Շահոյանն է այստեղ, Շահոյան գերազանց է խաղում ժիրայր Շահոյանը, 5-2 փոխարինման առաջ եւս մեկ փոխանցում, շատ են սխալվում նոյի ֆուտբոլիստները, հիմա էլ Էմսիսն է սխալվում, Շահոյան խլեց գնդակը ժիրայր Շահոյանը, փոխանցում, արված, փրկում է Մաթևոսյանը, ինչ է կատարել համարները, տեսնել եւս մեկ սխալ, Սանոգո, Կուասի, արված, Ջեֆերսոն Բարձրից գնային հրապարակ Ալեքսանդր Կարապետյանի ուղությամբ, Բանիսյան, բայց այս անգամ Դենիս Դեդեչկոն է իրացնում, Ջեֆերսոն, վեց Կարեն Մուրադյան շաղանաչ եզրում է, շատ լավ փոխանցում է Սանոգո և գոլ, խաղից դուրս, բարեկամներ.